պատերազմից հետո մեր երկրի արտաքին սահմանը երկարել է մի քանի 100 կիլոմետրով, մի քանի 100 կիլոմետրով։ Եվ այն հատվածներում, որ որտեղ գործ ունենք, դրանք բարդ ռելիեֆով լեռնային հատվածներ են, որտեղ տարվա մեծ մասը լինում է ձյան տակ, եւ որտեղ ընդհանրապես որևէ ինժեներական աշխատանք իրականացնել հնարավոր չէ։ Ինչպիսի վիճակում է այսօր այդ հատվածներում սահմանը հայկական կողմից, նույն վիճակում է ճշգրիտ։ Ճշգրիտ նույն վիճակում է ադրբեջանական կողմից։ Որպեսզի հանրությանը պարզ լինի, ուզում եմ պարզաբանել, թե ինչ է դելիմիտացիան, ինչ է դեմարկացիան։ Դելիմիտացիան այն գործընթացն է, երբ որ սահմանները գծագրվում են քարտեզների վրա, համաձայնեսվում են քարտեզների համար, դեմարկացիան արդեն տեղում ֆիքսում են, թե որոնք են, այսինքն քարտեզում նշված կետը կոնկրետ տեղանքի որ կետին է համապատասխանում։ Այսքան որ քննարկվում է GPS եւ այլն, այսինքն GPS-ով ստուգվում է, թե արդյոք այս կետը այն կետն է, որը նշված է քարտեզի վրա։ Ես ուզում եմ ամենայն պատասխանատվությամբ ասել, եւ դա իմ դիրքորոշումն է, որ սահմանների ճշգրտումը ինչքան պետք է Ադրբեջանին, այնքան էլ պետք է Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ սահմանների ճշգրտումը անվտանգ, սահմանների ճշգրտումը, արձանագրումը եւ ի վերջո ինչ որ փուլում դեմարկացիան եւ դելիմիտացիան անվտանգային կարեւորագույն երաշխիք է, անվտանգային կարեւորագույն երաշխիք։ Երկխորհրդային երկրներից ես չգիտեմ, համեմատ դեպս մեր տարածած շրջանում չկա երկիր, որը ավարտին է հասցրել դեմարկացիայի, դելիմիտացիայի եւ դեմարկացիայի պրոցեսը։ Կոմունիկացիաների բացումը տարածաշրջանի մեր կառավարության առաջնահերթություններից մեկն է, որովհետև կոմունիկացիաների բացումը ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին, նույնքան անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ սկսած 1992 թվականից Հայաստանի նկատմամբ որդեգրվել է շրջափակման, այսինքն կոմունիկացիաները փակելու քաղաքականություն։ Եվ այս փաստի բերումով մենք պետք է հասկանանք, որ այդ օրակարգը ձեռնտու է Հայաստանի Հանրապետությանը, կոմունիկացիաների բացման օրակարգը։ Ասում եմ բոլոր ժամանակների համար, մենք միջանցքային տրամաբանության հարց կոմունիկացիաների կոնտեքստում չենք քննարկել, չենք քննարկում եւ չենք քննարկելու։